Շնորհակալություն։ Տիկին Թադևոսյան, բոլորը խոսում են դատական համակարգի բարեփոխումների անհրաժեշտության մասին։ Որն է պատճառը ըստ ձեզ։ Ինչ խութեր կան, որ կասկածներ են առաջացնում դատական համակարգի նկատմամբ։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ, որ դատայավական բարեփոխումները առհասարակ դրանք հարատև գործընթաց են եւ չեն պատկերացնում իրավիճակ մի ժամանակահատված, որ մենք կարող ենք ալևս ազդարարել, որ դատայավական բարեփոխումների անհրաժեշտություն չկա։ Հասարակական հարաբերությունների փոփոխությանը զուգընթաց անհրաժեշտություն է առաջանում այս կամ այն կերպ բարեփոխելու դատաիրավական համակարգը, եւ ես կարծում եմ, որ դա ցանկացած պահի կլինի արդիական իրավական ցանկացած պետությունը։ Արձագանք։ Խոսքը այս պահի հետ կապված է։ Ես ուզում եմ իմանալ այդ պահանջարկը, ինչից է գալիս, դա քաղաքականացված է, թե ավելի շատ պետք է քաղաքացիներին։ Շնորհակալ եմ։ Այս պահի հետ կապված ես կարծում եմ, որ այսօր թիվ 1 խնդիրը, որը կանգնած է դատաիրավական համակարգի առջև եւ անշուշտ բարեփոխման լուրջ կարիք ունի, եւ կարծում եմ, որ այդ ուղությամբ արդեն քայլեր են ձեռնարկվում, դա դատական իշխանության, դատական բոլոր ատյանների գերծանրաբեռնվածությունն է։ Ուստի դատաիրավական բարեփոխումների շրջանակում պետք է, կարծում եմ, արվի ամեն ինչ, եթե մենք ուզում ենք ունենալ կախատեսելի եւ որակյալ արդարադատություն, վստահելի արդարադատություն, որպեսզի կարողանանք թեթևացնել դատարանների ծանրաբեռնվածությունը եւ ունենանք մեզ ակնկալող արդյունքը։ Այդ առումով կարծում եմ, որ այսօր այո, դատաիրավական բարեփոխումների անհրաժեշտություն են, եւ այդ ուղղությամբ պետք են գործունք քայլեր։